Bizi ոչ մեկի մոտ աշխարհում շփոթմունք չառաջանա։ Մեր Արցախի խնդիրը տարրական մարդու իրավունքների խնդիրը։ Այստեղ ոչ տնտեսական հարց է, ոչ քրոնական, ոչ հողային, տարրական մարդու իրավունքի խնդիրը։ Սա մեկ։ Երկրորդ։ Այո, մենք միշտ օրտել ենք մեր ժողովուրդը եւ օրտել ենք մեր հայրենիքի պաշտպաններին, որոնք մեր խաղաղության, անվտանգության երաշխավորն են։ Թող այսօր էլ Աստված օգնի եւ մեր ժողովուրդը եւ մեր զինվորներին, բոլորին էլ ողջ առողջ վերադարձնի կամ իրենց դիրքերը, կամ իրենց տները։ Հերթական անգամ, սիրելիներս, մենք տեսանք, ինչպես Ադրբեջանի քաղաքական էլիտան, ոչ թե ժողովուրդը, այլ քաղաքական վերնախավը նենգաբար խախտեց զինադադարը եւ ամբողջ սահմանով մեկ հրարեց մի պատերազմ։ Լավ, չի մտածում Իլխամալիևը մեր երիտասարդների մասին, բայց նա նաեւ չի մտածում Ադրբեջանի երիտասարդների մասին, որոնք իրենց հերթին նրանք էլ կորուստ են տալիս։ Ես միշտ արդեն 30 տարուց ավելի ինչ ասում եմ, ուշ թե շուտ պատերազմները ավարտվում են, հավերժ պատերազմ չկա, մի օր խաղությունը պիտի գա, եւ Աստված տա, որ այդ խաղությունը մի օր շուտ գա, եւ ադրբեջանցիների համար, եւ հայերի համար։ Ուղղակի պետք է մի իմաստուն որոշում գտնել եւ խաղաղ կերպով լուծել այս հարցը։ Մենք աղոթով ենք հենց այդ խաղության համար, մաղթում ենք այդ խաղությունը եւ իրենց, եւ մեզ, եւ մեր ամբողջ տարածաշրջանի եւ համայն աշխարհի։ Բայց այսօր պատերազմի մեջ ենք, ազգովի, իրոք պատերազմի մեջ ենք, եւ մենք ունենք մեկ անելի։ Նախ, ազգովի պիտի լինենք միաբան, դա առաջի պայմանն է բոլորիս համար։ Երկրորդը, ամեն ինչով պիտի սատարենք հայոց բանակին, որը կարող է ապահովել մեր խաղաղությունը եւ անվտանգությունը։ Եվ երրորդը, պատերազմը դա կյանքի երեսներից մեկն է, դա էլ մի ծառայություն է, մի գործ, եւ ամեն մեկը պետք է ինք իրեն համախմբված պահի։ Բժիշկը բժշկի, զինվորը մարտի դաշտում կռվի, մատակարարողը մատակարարի, եւ մենք լրջությամբ պիտի մոտենանք այս հարցին, անվախորեն, ամեն մեկս հանգիստ իմաստուն ձևով մեր ծառայությունը մատուցենք։ Առաջի անգամ չէ այս պատերազմը, սա էլ կացնի։ Այս մարտահրավերն էլ մենք կհաղթարենք ձեզ հետ միասին, սիրելիներս։ Ուղղակի ամեն մեկս անենք մեր անելիքը, այն, ինչի կարիքն ունենք։ Ես դիմել եմ մեր բոլոր հավատացյալներին, որպեսզի 24 ժամ բոլորը խաղության համար աղոտ կանեն։ Բոլոր եկեղեցիներում հոգեորականներին հորդորել ենք բոլոր ժամերգությունները կատարեն, նույնիսկ եթե ազատ ժամանակ կա, ուղղակի սամոսներ կարդան,